Հայաստանի սահմանը հատելուն արդեն իսկ մի շարք երկրներ, այդ թվում Եվրոմիության կազմում գտնվող եւ մեր հարևան Վրաստանը փոփոխություններ են կատարել եւ քաղաքացիները կարող են ուրեմն սահմանը հատել, եթե ունեն ՊՇՌ բացասական տեստ եւ եթե պատվաստված են։ Եվ այն տենդենսը, որը մենք նկատում էինք, որ ընթանալու է եւ կարելի է ասել առաջանցիկ կերպով մենք փոփոխություններ մտցրեցինք, նույնակերպ փոփոխությունները արդեն այլ երկրները եւս մտցնում են։ Ուստի պիտի հորդորեմ, որ մեր քաղաքացիները ակտիվ կերպով պատվաստվեն, որ առաջիկա արձակուրդներին պատրաստ լինեն Հայաստանի Հանրապետությունից դուրս գալու եւ այլ երկրներ մուտք գործելու համար։ Արձագանք Տիկին Տիգրանյան։ Շնորհակալություն, Տիկին Ավանեսյան, քանի որ վերջի շրջանում նկատվում է կորոնավիրուսով արագպատության դեպքերի թվի նվազում, կարող ենք ակնկալել, որ սահմանափակման ռեժիմի հետագա թույլատությունները հնդածից տեղի կունենան, այդ թվում ոչ միայն ճամփորդելու հետ կապված, այլ բաց եւ փակ տարածքներում հակահամաճարակային կանոնների հետ կապված։ Միանշանակ մենք դիտարկում ենք թվերի եւ փաստացի ամրագրված թվերը եւ թե այն տենդենսը ինչպես է դրսեւորում վարակի տարածումը եւ նորից եմ կրկնում որևէ կանոն ինքնանպատակ չէ եւ ուղղված է միայն հակահամաճարակային իրավիճակը ճիշտ կառավարելու եւ ապահովելու, որ վարակը չտարածվի։ Այս պահին մենք ունեցել ենք օրինակ այսօր 3000-ից ավել թեստավորվածների մեջ ընդամենը 130 դրական դեմք են գրանցել, ինչը մեզ թույլ է տալիս այս պահին վերանայելու կանոնը եւ դիմակների պարտադիր գրման պահանջը չեղարկելու, նորից եմ կրկնում, փակ տարածքներում այնուամենայնիվ չպատվաստված անձանց համար դիմակ կրելը մնալու է պարտադիր հուլիսի 1-ից հետո էլ։ Եվ իհարկե նաև մենք տեսնում ենք, որ եղանակի հետ կապված մարդիկ դրսում եւս շատ չեն կրում դիմակներ եւ հաշվի առնելով, որ նորմը ինքնանպատակ չպիտի լինի եւ եթե իրավիճակն էլ թույլ է տալիս, մենք վերանայել ենք այս պահանջը։ Շնորհակալություն, Նազելի Բաղդասարյան։ Շնորհակալություն, Պաշտպանության նախարարին եմ ուղղում հարցս, պարոն Հարությունյան, Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից այսօր հայտարարություն տարածվեց, որում պնդում են, որ Հայաստանի զինված ուժերը Ադրբեջանի մարտական դիրքերն են գնդակոծել եւ շատ տարօրինակ է, որ նշվում է մայիսի 24-ից 26-ն ընկած ժամանակահատվածը, տարօրինակ է այնքանով, որ նախորդին տեղի ունեցած ողբերգական դեպքին է հաջորդում այս հայտարարությունը եւ առնվազն զավեշտալի է, որ 2 օր ուշացումով է սալինում։ Կխնդրեի ձեր մեկնաբանությունը։ Հարցին կպատասխանի Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Դուք շատ ճիշտ եք նկատել, թե ինչ է տեղի ունեցել, եւ Պաշտպանության նախարարությունը մի քանի ժամ առաջ պատասխանել այդ հայտարարությանը եւ հերքել այդ ամեն ինչ, որը չի համապատասխանում իրականությանը եւ ստե ակնհայտ է մտախաղացում Ադրբեջանի։ Իրանք քանի որ մեր տարածքում օգտագործել են զենք, որի արդյունքում զոհվել է մեր զինվորը, ապա մենք իրանք փորձում են դա կոծկել։ Ավելին ձեզ ասեմ, ես հանձնարարել եմ եւ կապվել են խաղապահ ուժերի հետ, որոնք այդ տեղեկատվությունը հերքել են։ Եթե դուք ընտրնայել եք նաեւ Շուշիում, այնպես որ սա իրանց կողմից հնարք է, որպեսի հանրությանը ցույց տան, որ հայկական կողմը գնում է գործողությունների եւ իրանք խաղաղ գտնվելով այդտեղ փորձում են դրանով կոծկել իրանց արածները։ Այնպես որ այստեղ մենք հստակ գիտենք իրանց մտախաղացումը, հստակ գիտենք թե իրանք ինչ մշակել են ինչ մարտավարություն, եւ եթե դուք ուշադիր նայել եք, ապա Իլխամ Ալիևը հայտարարում է, թե ինչ է տեղի ունեցել, որ դե սահման ենք ճշտում եւ ամենակարևորը, ասում է, դուք տեսնում եք, որը մի կրակոտ չկա։ Երեք դա եղավ։ Շնորհակալություն։ Արձագանք։
Իրապես կարող ենք արձանագրել, որ տարածված հայտարարության մեջ նշված բնակավայրերի եւ ոչ մեկի հանդեպ չի եղել որևէ կրակ բացված եւ ցավոք սրտի պետք է նաեւ խնդրեմ, որ դուք հորդորեք, որ հայկական լրատվամիջոցները այդ կեղծ տեղեկությունները, որոնք գեներացվում են Ադրբեջանում, չարտացոլեն մեր տիրույթում։ Շնորհակալություն։ Իհարկե, շնորհակալություն։ Հաջորդ հարցը Արմեն Էդմոն Մարուկյան։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։ Հարցը ուղղում եմ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարին։ Պարոն Փաշինյան, նախորդ արտահերթ նիստից հետո բավականին ժամանակ է անցել եւ մենք ուզում ենք հասկանալ, ինֆորմացիա ստանալ նախ ինչ փուլում են բանակցությունները ադրբեջանական զորքերը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս բերելու առումով, ինչ արձագանքներ ունենք ՀԱՊԿ-ից, այս մասով եւ Ռուսաստանի Դաշնությունից, ինչպես նաեւ երեք մենք դիմել ենք կառավարությանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նույնպես հարցը ներկայացնելու իմաստով եւ նաեւ ուզում եմ հասկանալ, որ այն մասով, որ թե մենք ինչ կարող ենք անել, նկատի ունեմ քաղաքական ուժերը, մենք խորհրդարանականներս, բացի այն ինչ որ անում ենք միջազգային հարթակներում, այլ ինչ կարող ենք անել, որ միասնական լինենք այն մասով, որ ադրբեջանական զորքերը օր առաջ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից դուրս բերվեն։ Այսինքն ինչ փուլում է եւ մնացած մասով տեղեկատվություն, շնորհակալ եմ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ պարոն Մարուկյան հարցի համար։ Նախ ես ուզում եմ իրադրության ընդհանուր գնահատականին անդրադառնալ, ինչպես նախորդ նիստում ես ասել եմ, հիմա էլ ես կարծում եմ, որ Սև լիճ կոչվող անվանվող մեր տարածքում Ադրբեջանի ձեռնարկած գործողության նպատակը ռազմական բախում հրահրելն էր եւ ինչպես նախկինում հայտարարել էր Ադրբեջանի նախագահը ուժի գործադրմամբ միջանցք ստեղծելը Սև ջրից դեպի Բիչենեկ տարածք։ Ես ուզում եմ ելի հիշեցնեմ, որ 26 կիլոմետր է ընդամենը այդ տարածքում Հայաստանի Հանրապետության տարածքի լայնությունը։ Այս գնահատականն էր պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը որոշեց դիմել Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, ընդ որում ես ուզում եմ այստեղ մենք շատ հստակ արձանագրենք, որ շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանի բանակը գործողություն չի անում ուժային, այլ դիմում է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ հենց Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ այդ կազմակերպության անդամ մեր գործընկեր երկրներն են, որ Հայաստանի Հանրապետությանը հորդորել են չգնալ ռազմական ճանապարհով այս իրավիճակի հանգուցալուծման։ Այսինքն ես եւ հետեւաբար տվյալ դեպքում Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետությունը ոչ թե հանդես է գալիս որպես խնդրարկու, այլ դա մի գործիք է, որ այդ բոլոր երկրները միասին ստեղծել են նմանատիպ իրավիճակներում օգտագործելու համար։ Ես անդադ ուզում եմ մի տենց պատկերավոր օրինակ ձևակերպեմ, ավելի հարմար օրինակ չեմ գտնում, երբ որ մի իրավիճակ կա, ասենք ենթադրենք որոշել են, համախմբվել են եւ ստեղծել են օթորակիչ, եւ երբ որ շոկ է, այդ օթորակիչը միացնում են, ոնց որ ասել, որ ինչի պատուհանները չեք բացում, որ սկվազնյակ լինի, այլ օթորակիչն եք միացնում։ Դա այդ գործիքը հենց դրա համար է ստեղծված։ Եվ հստակ արձանագրված է, որ Հավաքական անվտանգության մասին պայմանագրի երկրորդ հոդվածում խոսք է գնում, որ երբ որ կա սպառնալիք, այդ գործիքը արդեն սկսում է գործել, ընդ որում գոյություն ունի ճգնաժամային իրավիճակներում արձագանքման կարգ, կանոնակարգ, որը նույնպես հստակ սահմանել է, թե ինչ պետք է տեղի ունենա։ Եվ հետևաբար Հայաստանի ռազմական բախման կամ ռազմական լուծման չգնալը նաև նպատակ ունի ինքնաբերաբար Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրներին չներքաշել ռազմական
լուծման մեջ։ Եվ էսա պատճառը, որ մենք ասում ենք հարգելի գործընկերներ, եկեք քաղաքական ճանապարհով լուծենք այս հարցը, որովհետև դա հնարավոր է լուծել։ Բայց ես էլի ուզում եմ ընդգծել, որ այս պահի դրությամբ մենք իհարկե հապկ գործողությունների արագությունը մեզ չի բավարարում, բայց մենք շարունակելու ենք հետևողականորեն աշխատել այդ ուղղությամբ եւ մեր գործընկերների հետ իրավիճակի հետագա պարզաբանման վերաբերյալ աշխատանքներ իրականացնել, որովհետեւ ես կարծում եմ, որ այն նախնական մտահղացումը, որ իմ կարծիքով ունի Ադրբեջանը, այդ մտահղացումը այս պահի դրությամբ ես չեզոքացված չեմ համարում, որովհետև եւ այստեղ պետքա այդ մտահղացման վերաբերյալ մեր գործընկերները հստակ տեղեկացված լինեն եւ պետք է հստակ դիրքորոշում արտահայտեն, ընդ որում ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ հապկ երկրները եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը հստակ դիրքորոշում չի արտահայտել, որ Ադրբեջանը պետքա զորքերը այդտեղից հետ քաշի։ Եվ մենք ակնկալում ենք, որ աշխատանքային մակարդակում ընդ որում այդ դիրքորոշումը արտահայտվում է, բայց հրապարակային մակարդակում չի արտահայտվում։ Եվ ես ուզում եմ, որ մենք այս հարցերում պետքա հստակություն մտցնի։ Օրինակ ասում է, որ Հայաստանի այդ հատվածում դեմարկացիա եւ դելիմիտացիա արված չի։ Նույն Ռուսաստանի եւ Ադրբեջանի սահմանները ամբողջությամբ դեմարկացված եւ դելիմիտացված չեն։ Ինչ է սա նշանակում։ Եվ մենք պետք է հստակ այս հարցերում հստակություն մտցնենք։ Ինչ վերաբերում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելուն, այդ հարցը հենց առաջին օրերից էլ քննարկման առարկա եղել է, շարունակում է քննարկման առարկա լինել, այնտեղ ուղղակի կա նրբություններ, որ նման որոշումներ կայացնելիս պետք է որոշակի կանխատեսելիության տեսադաշտ ունենալ, այսպես ասած նախապես նախապատրաստական աշխատանքներ իրականացնել եւ մենք երբեք չենք բացառել եւ չենք էլ բացառում, որ կգնանք այդ ճանապարհով։ Եթե պարզվի, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործիքները կամ հայ-ռուսական միացյալ զորախմբի վերաբերյալ պայմանագրի գործիքները բավարար չեն այս իրավիճակը եւ խնդիրը լուծելու համար։ Արձագանք, պարոն Մարուկյան։ Պարոն Փաշինյան, նաև այն փաստաթուղթը, որ ասացիք, որ աշխատանքային մակարդակում է անցած արտահերնիստի ժամանակ, ուր ենք հասել, արդյոք այն կա եւ պատրաստվում եք ստորագրել, եւ եթե պատրաստվում եք ստորագրել, ապա որ բովանդակությամբ, այսինքն դա ինչքանով է կապված այս քննարկման հետ, զորքերը հետ քաշելու, անցած անգամ խոսում ենք դրա մասին, եւ արդյոք այդ հանձնաժողովի ստեղծման համար կարող է նաև նախապայման հանդիսանալ մեր կողմից ոչ միայն զորքերը հանելը, այլ նաև ռազմագերիներին վերադարձնելը։ Ես գուցե նախկինում ինչ որ բան սխալ է հասկացվել, բայց մենք ի սկզբանե ասել ենք, չնայած չէ, ես ասել եմ, հիշում եմ, որ հայտարարել եմ, որ չկա այդպիսի տարբերակ, որ մենք որևէ փաստաթուղթ ստորագրենք առանց զորքերի դուրսբերման։ Չի եղել այդպիսի տարբերակ։ Մենք առաջարկել ենք երկու տարբերակ, ինչի վերաբերյալ ես այս ամբիոնից ասել եմ։ Կամ զորքերը դուրս են բերվում ադրբեջանական, որից հետո տեղի է ունենում ստորագրումը համաձայնեցված թղթի, կամ ստորագրված թղթի մեջ հստակ ձևակերպվում է, թե քանի օրվա ընթացքում են եւ ուր են դուրս գալիս, որտեղից են գնում Ադրբեջանի զորքերը։ Փաստաթղթի վերաբերյալ մենք դեռ այն ժամանակ, ես ուղղակի այն ժամանակ չուզեցա ասեմ, որովհետեւ աշխատանքային process-ը դեռ այն ժամանակ դեռ այդ փաստաթուղթը չէր հրապարակվել, չէր արտահոսել, մենք երկու գրավոր առաջարկ ենք ներկայացրել դրա բովանդակության վերաբերյալ։ Առաջինը գերիների ամբողջական վերադարձի վերաբերյալ եւ երկրորդը տվել են կոորդինատներ, թե զորքերը Ադրբեջանի որ կոորդինատներից անդին պետք է լինեն։ Այդ պահից սկսած մեր առաջարկին մենք ոչ մի արձագանք չենք ստացել։ Այսինքն այդ պահից սկսած որևէ նոր բան տեղի չի ունեցել
Ես չգիտեմ ինչքանով է դրա վրա ազդել մեր քննարկումները եւ մեր դիրքորոշումները, բայց այդ եղել այդ փաստաթղթի հետ կապված որևէ այլ բան տեղի չի ունեցել, այս ինչ որ ես ասացի նորություններ, բայց դա տեղի է ունեցել դեռևս մեր այս դահլիճում քննարկումից 1 օր առաջ։ Սա է եղել մեր դիրքորոշումը։ Մենք ընդհանրապես տես տարբերակ չենք քննարկում։ Ադրբեջանի զորքերը զինված ուժերի ստորաբաժանումները պետքա դուրս գան մեր սահմանից անդին, այլ տարբերակ չկա, չի քննարկում եւ չի կարող քննարկվել եւ ուզում եմ որ մենք բոլորս սա հստակ արձանագրենք, բայց ելի եմ ասում, այս դիրքորոշումը չի նշանակում, որ այն ռիսկերը որ կան, այո Ադրբեջանը ըստ էության ագրեսիա է ձեռնարկել Հայաստանի նկատմամբ եւ նրա ագրեսիվ մտադրությունների վերաբերյալ պետք է տեղեկատվությունը ամենուր տարածվի, այդ թվում խորհրդարանական խողովակներով մեր բոլոր միջազգային կապերը պետք է օգտագործենք դա ի ցույց դնելու համար։ Եվ ես չգիտեմ, թե ում հետ է համաձայնեցված այս ծրագիրը, սա ենթադրում եմ, որ Ադրբեջանը միայնակ չեր հանդգնի այսպիսի գործողություն իրականացնել եւ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ոմանց հետ նախապես համաձայնեցվել է այս ծրագիրը, բայց քանի որ կոնկրետություն չկա, մենք այդ ուղղություններով պետք է աշխատենք եւ անհրաժեշտության դեպքում, երբ որ ունենանք հիմնավոր տեղեկություն, որ այս միջազգային սուբյեկտների հետ այս ծրագիրը համաձայնեցված է, նաեւ պետք է մեր ժողովրդին բաց հրապարակային ասենք եւ գուցե թե մեր ժողովրդին բաց հրապարակային ասենք վերջին 3, 4, 5, 7, 8, գուցե 10 տարվա իրադարձությունների մասին։ Թե ի վերջո գիտեք ինչ շատ կարևոր է, ես աղմուկի մեջ շատ կարևոր է հասկանալ, թե ինչա տեղի ունեցել Ղարաբաղի հարցի շուրջ վերջին 15 տարվա ընթացքում։ Ինչա տեղի ունեցել։ Ես այս ամբիոնից ըստ էության բավականին շատ թույլատրելից մի քիչ էլ ավելի տեղեկատվություն եմ տվել։ Ցանկացած մարդ, ով ուզում է վերլուծել, փաստերը դնել կողք կողքի վերլուծել, այս իմ ասածը ամբողջ պատկերը կգծագրի, կգրի եւ ոչ մի հարց իր մոտ չի առաջանա։ Բայց ասում եմ, մենք այս փուլում շարունակում ենք աշխատել հապկ մեր գործընկերների հետ, մենք առաջիկայում սպասվում է պաշտպանության նախարարի այցը Ռուսաստանի Դաշնություն եւ մենք կարծում եմ որոշ հարցերի պատասխան պետք է ստանանք եւ պետք է շարունակենք խորացնել մեր համագործակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր գործընկերների եւ մեր անվտանգային թիվ 1 դաշնակից Ռուսաստանի Դաշնության հետ։ Շնորհակալ եմ։ Սրփուի Գրիգորյան։ Շնորհակալություն, հարցասուղում եմ Նիկոլ Փաշինյանին, ժամանակավոր պաշտոնակատարին վարչապետի։ Պարոն Փաշինյան, երեք Լուսավոր Հայաստան խմբակցությունը կառավարությանը առաջարկել էր դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Մանավանդ որ ասում եք, որ ՀԱՊԿ-ը ի պաշտոն չի ասում, որպեսզի ադրբեջանցիները դուրս գան Հայաստանի Հանրապետության սահմաններից։ Ուզում եմ իմանալ կառավարության դիրքորոշումը մեր այդ առաջարկի նկատմամբ վերաբերյալ եւ բացի դրանից բուֆերային գոտի ստեղծելու հետ կապված կառավարությունը ինչ որ քայլեր ձեռնարկում է, որպեսզի նաեւ միջադեպերը փորձենք նվազագույնի հասցնել կամ բացառել սահմանին։ Շնորհակալ եմ։ Արդյունք պատասխանի փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն Տիկին Գրիգորյան հարցի համար։ Մի քանի կարևոր սկզբունքներ արձանագրեմ հենց դելիմիտացիա եւ դեմարկացիայի գործընթացի վերաբերյալ եւ ուզում եմ հստակ արձանագրենք, որ բանակցությունների ընթացքում յուրաքանչյուր պետություն կարող է ունենալ իր դիրքորոշումները այն իրավական սկզբունքների վերաբերյալ, որոնք պետք է հիմք ծառայեն դելիմիտացիայի եւ դեմարկացիայի, ձեր բարձրաձայնած բուֆերային գոտիների, ջրային ռեսուրսների, անվտանգության գոտիների հարցը
Տվյալ երկու հանձնաժողովների քննարկման առարկաներն են եւ որոշակի սկզբունքներ, որոնք երկու կողմի համար ընդունելի պետք է լինեն, այդ սկզբունքների հիման վրա սկսում է տեղի ունենալ այդ գործընթացը։ Այո, միանշանակ ձեր բարձրաձայնած հարցերը որպես սկզբունք այս գործընթացում անպայմանորեն հաշվի են առնվելու, այսինքն երբ որ խոսքը գնում է հենց փաստացի արդեն սահմանազատման եւ սահմանագծման process-ի մասին, որը որ երկու երկրների հանձնաժողովների քննարկման հարցեր են, դրանք միանշանակորեն հաշվի են առնում եւ իրավական հիմքերը եւ ջրային ռեսուրսների եւ ենթակառուցվածքների ենթակառուցվածքների տեղադիրքը, այս բոլոր հարցերը քննարկման առարկա են, բայց քանի դեռ մենք նմանատիպ գործընթաց չունենք, ուզում եմ ասել, որ այդ process-ը նույնպես քննարկելի պետք է լինի այդ հանձնաժողովներում եւ այս առումով միանշանակ հաշվի են առնվելու։ Արձագանք։ Շնորհակալ եմ մի հարց էլ արձագանքի փոխարեն խոսակցություններ են գնում հապճեպ սահմանազատման հետ կապված, որպեսզի խուսափենք այդ խնդրից քննարկվել է խորհրդային տարիների սահմանը առայժմ որպես սահման պահելու եւ այդ մասերով դիրքավորվելու հետ կապված հայկական եւ ադրբեջանական կողմը որպեսզի այդ հապճեպ սահմանազատման գործընթացին մենք չգնանք։ Հիմա կարող են երկու կողմերն էլ առաջնորդվել խորհրդային տարիների սահմանով, հետո երբ որ ամեն ինչ կխաղաղվի, հանգիստ պայմաններում կգնանք դելիմիտացիոն գործընթացի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Գրիգորյան, դե ֆակտո հենց այդ սկզբունքով, այսինքն խորհրդային սահմաններով տեղադրվում էին այսպես ասած ժամանակավոր հենակետերը, մինչև որ վերջերս տեղի ունեցած ադրբեջանական կողմի նախաձեռնված այդ գործողությունները այդ սկզբունքներ գործում փաստացի եւ այդ սկզբունքը առաջինը խախտեց ադրբեջանական կողմը հրահրելով այս իրավիճակը եւ փաստացի մենք հենց այդ սկզբունքով է ձեր բարձրաձայնած սկզբունքով էլ ժամանակավորապես հենակետեր էինք տեղադրում եւ մեր կողմից եւ ադրբեջանական կողմից իսկ արդեն հետագա գործողությունները Ադրբեջանի ակնհայտորեն հենց այդ process-ը խաթարեցին եւ միանշանակ լրիվ այլ տրամաբանություն փորձեցին թելադրել, որը կարծում եմ ուղղակի ընդունելի չի կարող լինել մեզ համար եւ չի լինելու եւ քանի դեռ մենք տվյալ հատվածներում եւ Սևլեչի հատվածում եւ Գեղարքունիքի հատվածում ամբողջական զորքերի դուրսբերում չունենանք, զորամիավորումների ադրբեջանական, ես չեմ կարծում, որ խելամիտ է պատկերացնել, այսպես ասած, բանակցային ավելի տրամաբանական եւ հանգիստ գործընթացներ։ Շնորհակալություն։ Գորիերանյան, հանում եք հարցը։ Էդվարդ Անդրեասյան։ Շնորհակալություն։ Հարգելի կառավարություն 3 օր առաջ տեղի ունեցած քամու հետևանքով Արմավիրի մարզի գյուղերի մոտ 80% եղած բերքը վնասվել են նաև ջերմոցային տնտեսությունները, տանիքներ են քանդվել եւ այլն եւ այլն։ Ես իմացա, որ պարոն Քերոբյանը ստեղ չի էկոնոմիկայի նախարարը, բայց եթե ինչ-որ քննարկում ես հարցի վերաբերյալ տեղի ունեցող, խնդրում եմ, եթե հնարավոր է տեղեկացնեք, ինչ միջոցներ են ձեռնարկվելու։ Շնորհակալություն հարցի համար, կառավարության մեր գործընկերները խնդրում են հարցը ուղղել գրավոր, ինչպես նկատեցիք, հարցի համար պատասխանատու նախարար այս պահին գործողման մեջ է։ Հաջորդ հարցը Վիկտոր Ենգիբարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ներկայումս Հայաստանում է Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարը։ Ես ուզում եմ հետաքրքրվել, ինչպիսի հեռանկարներ կան հայ-իրանական հարաբերություններում, հատկապես եթե հաշվի առնենք, որ կան որոշակի վերադասավորումներ նաև Իրան եւ արևմտյան պետությունների միջև հարաբերությունների որոշակի հնարավոր շտկում հաշվի առնելով Վիեննայի բանակցությունների ընթացքները։ Հարցին կպատասխանի փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն պարոն Ենգիբարյան հարցի համար։
Իրանի մեր գործընկերների հետ կարծում եմ մենք առարկայական խոշոր ծրագրեր ունենք, որոնք որ մի մասը ընթացքի մեջ են, մի մասը քննարկումների փուլում են։ Առաջինը, որ ես կուզենայի առանձնացնել, դա Պարսից ծոց Սև ծով ծրագիրն է, որի նիստերից մեկը տեղի ունեցավ 1-2 ամիս առաջ եւ հաջորդ նիստը, եթե չեմ սխալվում, տեղի ունենալու Բուլղարիայում, դա ենթակառուցվածքային ծրագրի մասին է, տրանսպորտային ծրագրի մասին է, որը որ ապահովելու է Պարսից ծոցի եւ Սև ծովի կապը եւ բեռնափոխադրումների դյուրին ընթացքը։ Երկրորդ ծրագիրը էներգետիկ ոլորտում է։ Մենք այս պայդրությամբ իրականացնում ենք բարձրավոր 3-րդ գծի կառուցման աշխատանքները Իրանի հետ եւ մենք ունենք գազի եւ էլեկտրաէներգիայի փոխանակման համաձայնագիր իրանական կողմի հետ, այս փուլում նաեւ բանակցում է այդ համաձայնագրի երկարաձգման հարցը եւ իրականում այդ խոշոր ծրագրերին հավելում են նաև որոշ չափով աճում է մեր առևտրաշրջանառությունը, իսկ ստեղծված պայմաններում եւ ստեղծված իրողություններում երկուստեք մենք կարևորում ենք տվյալ նախագծերի առաջխաղացումը եւ հնարավոր ավելի արագ ընթացք։ Արձագանք, չկա արձագանք։ Արմեն Եղիազարյան հանում եք հարցը։ Ռուստամ Բաքոյան։ Հարցս կրթության նախարարին եմ ուզում ուղղել։ Պարոն Դումանյան, այս ընթացքում որևէ ծրագիր մշակվել է ազգային փոքրամասնությունների մասով եւ որևէ նոր ռազմավարություն ունենք ինքնության պահպանման համար, թե ոչ, հատկապես շեշտը ուզում եմ դնել մայրենիով լեզվամտածողության վրա, արդյոք նոր գործիքակազմեր հիմա կիրառելու ենք կամ սկսել ենք կիրառել, որ կարողանանք նաև լեզվի պահպանումը ավելի նոր հարթության վրա դնել։ Շնորհակալություն։ Արդեն կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյանը, համեցեք, պարոն Դումանյան։ Շնորհակալություն հարցի համար, շնորհակալություն հարցի համար, դուք տեղյակ եք, որ մենք հաստատել ենք կրթական չափորոշիչներ, դուք տեղյակ եք, որ մենք այդ ուղղությամբ լրջագույն փոփոխություններ ենք արել, որտեղ եւ այո ազգային փոքրամասնություններին վերաբերող դրույթներ կան եւ ես կարող եմ ասել, որ մշակութային դաշտում մենք շատ օրինակ, կոնկրետ ձեզ ասեմ մեկ օրինակ, չգիտեմ, որ լեզվի մասին է կոնկրետ դուք ձեր հարցողում, արձագանքում կուզենայի լսել, թե կոնկրետ որ լեզունի նկատի ունեք դուք, բայց ես կոնկրետ եզդի մեր բարեկամների հետ կապված կարող եմ ասել, որ վերջերս առաջին անգամ պատմության մեջ, մեր իրականության մեջ, եզդիերենով հետ պատերազմյան շրջանում ներկայացում է խաղացվել եզդիների կատարմամբ եւ դերերը տանում էին պատերազմի մասնակից մեր քաջերը այնպես որ մշակութային դաշտում մենք ունենք շատ հրաշալի օրինակ, ուզում ենք այո դա տարածել մեր ամբողջ երկրով մեկ եւ ազգային բոլոր փոքրամասնություններով։ Ընդհանրապես ուշադրության կենտրոնում է, եթե ձեզ կոնկրետ ինչ որ հարցեր են հետաքրքրում, կարող եք կոնկրետ ձևակերպել, փորձենք կոնկրետ պատասխանել։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, հատկապես կուզեի այո եզդիական համայնքին անդրադառնալ, որովհետև շուրջ 40,000-անոց եզդիական համայնք ունենք Հայաստանում, բայց տեսեք մենք
Հայաստանը համարվում է մոնոէթնիկ երկիր, որտեղ ազգային փոքրամասնությունները կազմում են 1.8% եւ ազգային փոքրամասնությունների, եթե մի քիչ կոպիտ ստացվի, ներողություն եմ խնդրում, ազգային փոքրամասնությունների վրա ծախսվող գումարը այդքան էլ մեծ չի եւ հետեւաբար հնարավոր է, որ մենք որոշ միջոցներ հատկացնենք ինքնության պահպանման, այդ թվում նաեւ լեզվի պահպանման համար, տեսեք կառավարությունը նաեւ ընդամենը 10-11 միլիոն դրամ է հատկացնում 11 ազգային փոքրամասնությունների։ Ես կարծում եմ թիվը նաև գումարի թիվը պետք է 10 անգամ բազմապատկվի, որ որոշակի արդյունք նաև մենք տեսնենք, իսկ լեզվի մասով տեսեք դպրոցներում խմբակների տեսքով է դասավանդվում, այս պանդեմիայի պայմաններում այդ խմբակների մեծ մասն էլ է փակվել։ Ցավով պետք է ասեմ, ես էլ համայնքի ներկայացուցիչ падգամավոր եմ, բայց ես իմ մայրենի լեզվով լեզվամտածողություն չունեմ, ես իմ մայրենի լեզվով չեմ մտածում, եւ այսպես եզդիների գերակշիռ մասն է։ Ես կարծում եմ, որ դպրոցներում էլ պետք է նոր հարթության վրա դրվի լեզվի, մայրենի լեզվի դասավանդումը եւ մայր բուհում էլ պետք է որոշակի քայլեր ձեռնարկենք, որպեսզի ամենաբարձր մակարդակով լեզուն պահպանենք, կարողանանք պահպանել, որովհետև կենցաղային մակարդակում ենք կարողանում պահպանել այս պահին։ Եվ հանրային հեռուստաընկերությամբ էլ ազգային փոքրամասնություններին տրվող եթերաժամերն էլ պետք է մայրենիով հեռարձակվեն։ Եվ այս առումով կարծում եմ մեր իշխանությունը գոնե լուրջ անելիքներ ունի ազգային փոքրամասնությունների մասով, լուրջ անելիքներ, բայց 1.8% է, դժվար խնդիր չի մեր առջև դրված 1.8%-ի մասով իրենց առջև ծառացած խնդիրների լուծման համար։ Այս մասով պատրաստ եմ նաև համագործակցելու ապագայում այս աշխատանքները անելու, որպեսզի Հայաստանում ազգային փոքրամասնությունների ինքնությունը կարողանանք պահպանումը նոր հարթության վրա դնենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Գիտեք, միանում եմ ձեր ցանկություններին, շատ լավ ցանկություններ է եւ վստահ եղեք, որ դրանք բոլորը միշտ ուշադրության կենտրոնում են, բայց թույլ տվեք թվային ցուցանիշները շատ չբարձրացնել, որտեղ խնդիրները, որը դուք առաջադրում եք ազգային փոքրամասնությունների հետ կապված, մասնավորապես եզդիների հետ կապված, եզդիերենի հետ կապված բարձրագույն կրթական եւ հանրակրթության բնակավարում, դա կապ չունի 1.8% է մեր բնակչության եզդիական համայնքը, օրինակ, թե 2.8, թե 3.8, թե 5.8 խնդիրը դրանից չի փոխվում, որտեղ խնդիրը բովանդակային է եւ տոկոսով չի չափվում։ Ամեն լեզու ունի իր խնդիրը եւ մենք պետք է ամեն ինչ անենք, բոլոր անկախ տոկոսային պարունակությունից մոտեցումները չպետք է փոխվեն ֆինանսավորման հետ կապված։ Շատ լավ հաշվի կառնենք, ել ավելի եւ 10 անգամ թե չգիտեմ քանի անգամ դա մենք իրատեսական կնայենք մեր եղած հնարավորությունների շրջանակում եւ հանրակրթության մեջ այո մենք դիտարկում ենք հիմա տարբեր լեզուներով օտարալեզու նաեւ դպրոցների հետ կապված հարցեր վերանայում ենք այն փորձում ենք քննարկել սկսել քննարկում ամենայն դեպս տենց շոր ոչ մի դեռ կոնկրետ քայլեր չկա բայց հարցը կա դիտարկել նաև օտարալեզու դպրոցների հետ կապված։ Մենք ինչ որ կարգ ունենք, բայց նայել միգուցե դա ավելի ճկուն դարձնել։ Շնորհակալություն, պատրաստ ենք համագործակցության, համեցեք ցանկացած հարցով միասին քննարկենք։ Շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն նախարար, հաջորդ հարցը Աննա Կոստանյան, դահլիճում չէ, Թագուհի Թովմասյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն։ Ես այսօրին մի շարք զանգեր դիմումներ եմ ստանում Արցախում ծառայություն իրականացնող մեր սպաներից, որոնք վերաբերում են իրենց ընտանիքի սոցիալական աջակցության հնարավորությունների դիտարկմանը, մասնավորապես հետպատերազմական դժվարությունները, շարունակվող գնաճը եւ իրենց աշխատավարձի նույնական պահպանումը ըստ էության դժվարություններ են ստեղծել եւ հատկապես դժգոհության առիթը այն էր, որ թեպետ
լավ բան է տեղի ունեցել եւ Արցախում հաշվառում ունեցած սպաների ընտանիքները կարողանում են օգտվել տարբեր սոցիալական ծրագրերից, բայց այնուամենայնիվ Հայաստանում գործունեություն ծավալող եւ Արցախում չհաշվառված սպաները խնդիր ունեն սոցիալական աջակցության։ Կուզենայի կառավարության դիրքորոշումը իմանալ, ինչ ծրագրեր կան այս մասով, ինչ հնարավորություններ ունենք սպաներին աջակցելու համար։ Կառավարությունը առաջարկում է գրավոր ձևակերպել հարցը Տիկին Թովմասյան եւ կպատասխանեն իրենք։ Հաջորդ հարցը Տիգրան Ուրիխանյան, համեցեք պարոն Ուրիխանյան։ Շնորհակալ եմ։ Վիճակը գիտեք ինչպիսին է։ Հասկանում եմ, որ ընտրություններին մնացել է 20 քանի օր եւ թերևս խորքային հարցերի շատ կոնկրետ պատասխան ստանալը դժվար է լինելու։ Բայց ես ուզում եմ փոխանցել հիմա ժողովրդի կողմից ամեն Աստծո օր ընտանիքումս, շրջապատումս, հարևանների մոտ, փողոց ենք դուրս գալի, ամեն օր բառացիորեն ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչ տալիս է մեկ հարց, վերջն ինչ է լինելու։ Հարգելի ժամանակավոր կառավարություն, ես հասկանում եմ, որ դուք կարող եք 24 օր հետո էլ իշխանություն չլինեք, բայց գոնե այս ընթացքում մենք ամեն Աստծո օր արթնանում ենք մտածելով ռազմական դրություն հայտարարվելու է, թե չի հայտարարվելու։ Նորից կրակելու են, թե չեն կրակելու։ Երեք զոհ ունեցանք։ Լավ, վերջը լուծումը որն է։ Այս 20 քանի օրվա ընթացքում ինչ է ձեռնարկվելու, ինչ է հիմա ձեռնարկվում, այնքան ինչքան հրապարակվում է, մենք գիտենք, ինչ է ձեռնարկվելու։ Հարցս վարչապետի պաշտոնակատարին եմ ուղղում, որովհետև հիմա մի փոքր ավելին անհանգստացա, եթե կարելի է ավելի անհանգստացած լինել ձեր խոսքերից, եկեք փորձենք հստակեցնենք, ում հետ կարող է Ադրբեջանը պայմանավորված լինել, որ այսպիսի հանդգնության գնա, ինչպես դուք ասեցիք, որ դեմը չենք կարողանում առնել կամ չենք առնում այնպես, ինչպես պիտի առնեինք ու սպասում ենք ինչին։ Այսինքն եկեք հստակեցնենք, ես պատգամավորեմ ավելի ազատ եմ իմ հայտարարություններում կամ հարցադրում, Թուրքիայի հետ կարող է պայմանավորվածություն ունենա եւ չվախենա, որ մենք ռազմավարական դաշնակից Ռուսաստան ունենք կամ հապկանդամ ենք, ես խնդրում եմ պարզաբանեք եւ եթե հնարավոր է ինչ է արվելու մաքսիմալ, որպեսզի չունենանք վատթարագույնը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ պարոն Ուրիխանյան հարցի համար։ Դուք նշեցիք, ձևակերպեցիք տարբերակներից մեկը։ Եվ ինչ ենք մենք անելու։ Մենք, ինչպես ասացի, շարունակելու ենք մեր խորհրդակցությունները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում Ռուսաստանի Դաշնության հետ, որովհետև Ռուսաստանի Դաշնության հետ մենք բացի ՀԱՊԿ շրջանակներից ունենք նաև երկկողմ անվտանգային համագործակցություն Իրանի Իսլամական Հանրապետության հետ ենք մենք խորհրդակցությունների մեջ, այսօր Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարն էր Երևանում եւ հիմիջև այս պահն էլ չէ արդեն ճանապարհել արտաքին գործերի նախարարը այստեղա եւ բովանդակային շատ լուրջ քննարկումներ ենք ունեցել եւ այո, մեր պետք է արձանագրել, որ մեր յետպատերազմյան անվտանգային համակարգը հիմա շատ լուրջ փորձություն է ապրում եւ այս փորձությունը պետք է հաջողությամբ հաղթահարի։ Եվ մենք համոզված ենք, որ մեր այս փորձությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ հայ-ռուսական անվտանգային համագործակցությունը հաջողությամբ կհաղթահարի։ Արդեն ասացի, որ Պաշտպանության նախարարը լինելու է Մոսկվայում հանդիպումներ եւ քննարկումներ ունենալու Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարի հետ եւ մենք հստակ արձանագրում ենք մի բան, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները մեր սահմանից, մեր տարածքից պետք է դուրս գան։ Եվ ելի եմ ասում, Պաշտպանության նախարարությունը քանիսս արդեն հայտարարել է, որ մենք ամեն ինչ անում ենք դիվանագիտական ճանապարհով հարցը լուծելու համար, բայց ողջամիտ լուծումներ չլինելու դեպքում մենք իհարկե մեր տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը պահպանելու եւ պաշտպանելու մասին պիտի մտածենք, բայց ելի ուզում եմ ընդգծել, որ հենց Ռուսաստանի Դաշնությունը եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն են, որ մեզ
հորդորում են որպես գործընկեր, որ մենք քաղաքական եղանակներով այս հարցը լուծենք։ Ռազմական դրության հետ կապված ես այս պահին ռազմական դրություն մտցնելու անհրաժեշտություն չեմ տեսնում եւ ռազմական դրություն կարող է Աստված մի արածե իրավիճակի կտրուկ սրման դեպքում տեղի ունենալ, մենք հույս ունենք, որ իրադրությունը ոչ միայն կտրուկ չի սրվի, այլև կստանա այն լուծումը, որի մասին մենք խոսում ենք։ Արձագանք, պարոն Ուրիխանյան։ Տեսեք, քանի որ падգամավորը սահմանադրությամբ կաշկանդված չէ հրամայական մանդատով, ու երևի սա թերևս վերջին հարց ու պատասխանն է, Աստված գիտի, ընտրություններից 1-2 օր առաջ կհավաքվենք թե ոչ, կամ ինչպիսի վիճակ կլինի այն օր հասական է իսկապես։ Ես օգտվում եմ այդ ոչ հրամայական մանդատից, միգուցե խախտելով այս դահլիճում չգրված դիվանագիտական կանոնների պահպանման անհրաժեշտությունը, բայց վիճակ նոր հասական է։ Դուք ունեք մտավախություն, այս հարցով եմ խախտում, դուք ունեք մտավախություն, որ, եւ ես դա կարդում եմ տողատակերում, ՀԱՊԿ-ն ու Ռուսաստանը հորդորում են քաղաքական ճանապարհով բան եւ այլն, որ եթե Հայաստանի Հանրապետությունը պատժիչ գործողություններ իրականացնի մեր սահմանը հատած ադրբեջանական զինված ուժերի նկատմամբ ըստ օրենքի եւ ըստ տրամաբանության, այնուհետեւ Ռուսաստանի Դաշնությունը կամ ՀԱՊԿ զորքերը չեն ցուցաբերի անհրաժեշտ աջակցություն, խախտելով պարտավորությունները եւ ըստ էության փորձությունից տապալելով այն ինչ դուք ասում եք, անվտանգային կոնցեպտը կամ համակարգը, որում մենք կանք։ Ունեք այդպիսի մտավախություն։ Շնորհակալ եմ։ Դուք նկատի ունեք, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը կամ Ռուսաստանի Դաշնությունը իրենց պայմանագրային պարտավորությունները չկատարեն։ Գիտեք, ես այդպիսի բան ոնց է հնարավոր։ Ոնց կարող է այդպիսի, այդ նշանակում է այդ կազմակերպությունը կամ որևէ երկիր հայտարարի ինքնալուծարման մասին։ Ասենք, եթե ինքը իր միջազգային պարտավորությունը չի կատարում, դա ոնց է հնարավոր համարում։ Ես ձեզ ուզում եմ հստակ ասել, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը կարծեմ նաև հրապարակային հայտարարել է եւ մեզ հետ ինձ հետ աշխատանքային քննարկումների ժամանակ, ընդ որում ես ուզում եմ ասել, որ վերջին 7 ամսվա ընթացքում սա մեր քննարկումների հիմնական թեման է եղել, եւ Ռուսաստանի դիրքորոշումը եղել է, կա եւ շարունակում է մնալ այն, որ Հայաստանի Հանրապետության սահմանը կարմիր գիծ է Ռուսաստանի Դաշնության համար։ Եվ այո, ցավալի փաստ է, որ Ադրբեջանը այդ կարմիր գիծը հատել է, եւ ես անհավանական եմ համարում, որ անհնարին եմ համարում, որ Ռուսաստանի Դաշնությունը իր պայմանագրային պարտավորությունները չկատարի, որովհետև այդտեղ հասկանում եք խնդիրն ինչ է, պայմանագրային պարտավորությունների ամբողջ իմաստը այն է եւ մեկնաբանությունն այն է, որ հարձակումը Հայաստանի Հանրապետության վրա հարձակում է Ռուսաստանի Դաշնության վրա, դա գրված է թղթի վրա։ Սա նշանակում է, որ եթե որևէ մեկը անպատիժ կարող է հարձակվել Հայաստանի Հանրապետության վրա, ուրեմն ցանկացած մեկը անպատիժ կարող է հարձակվել Ռուսաստանի Դաշնության վրա։ Ես դուք այնպիսի բան եք ասում, գիտեք, դա այդպիսի բան լինել չի կարող, բացառված է, անհնար է, որովհետև ասի դա ինչ կարող է նշանակել գործնականում։ Շնորհակալ եմ։ Հարություն Բաբայան դահլիճում չէ Վահագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարցը ձեզ եմ ուղղում։ Հաշվի առնելով, թե սահմանային սրացումները վերջին օրերի, ինչպես եւ ինչ կոնտեքստով են անընդհատ շահարկվում հայկական մեդիատիրույթում, հատկապես ընդդիմադիր որոշ շրջանակների կողմից, հաշվի առնելով, թե ինչպես են որոշ տեսանյութեր, որոնցում մեր զինվորները ոչ այնքան շահեկան վիճակում են գտնվում, փորձում օգտագործվել որպես ինչ-որ քաղաքական ուժի գովազդի մաս, մի շատ կոնկրետ հարց եմ ուզում տալ ձեզ, պարոն վարչապետ, արդյոք դուք տեսնում եք հավանականություն, որ վերջին օրերի սահմանային սրացումները
Ադրբեջանի Հանրապետությունը այսպես խաղարկում է հայաստանյան ընդդիմադիր որոշ շերտերի հետ։ Տեսնում եք արդյոք այդ հավանականությունը։ Հարցին կպատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Ալեքսանյան հարցի համար։ Ես գիտեք, այս իրադարձությունները երբ որ ծագեցին, ես անվտանգության խորհրդի նիստում եւ կառավարության նիստում հայտարարություն արեցի, ասելով, որ ժամանակակից աշխարհում հակամարտությունները եւ ռազմական բնույթի հակադրությունները ունեն պարտադիր կոմպոնենտ, դա տեղեկատվական պայքարն է եւ ասացի չեմ վախենա ձևակերպումից, որ այո, Ադրբեջանը ունի Հայաստանում տեղեկատվական պայքարի գործակալներ։ Այսպիսի հայտարարություն ես արեցի։ Եվ ես այսօր ճիշտն ասած մի այսպիսի տեղեկանք ինձ ներկայացրին հետևյալի մասին։ Ինչի մասին էր այդ տեղեկանքը։ Գիտեք, որ այդ սահմանին ծագած այս իրավիճակների շուրջ իրավիճակներ են ծագում, այսինքն այնտեղ բախումներ են տեղի ունենում, ցավոք սրտի ընդհանուր ծեծկրտուքներ են տեղի ունենում, ընդհանուր դիրքերից հեռացում վերադարձ է տեղի ունենում, եւ ինչի մասին էր այդ բանը, այդ տեղեկանքը։ Ես իհարկե չգիտեի, որ տեղեկանքի բովանդակությունը պիտի հրապարակեմ, հույս ունեմ, որ տեղեկանքը ճշգրիտ է արտահայտում իրականությանը, բովանդակությունը հետեւյալն էր, որ հայաստանյան ձեզ հայտնի ընդդիմադիր շրջանակները այդ շրջանակներին պատկանող օկտատերերը լայնորեն տարածել են այն տեսանյութերը սահմանային միջադեպերի, որոնք տարածել են ադրբեջանական շրջանակների կողմից եւ եղել են նաեւ տեսանյութեր, որտեղ նույն կերպ հայկական Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչներն են, ասենք, ենթադրենք, ինչ որ ոչ հրազենային գործադրմամբ, ձեռնամարտով եւ այլն դուրս հետ մղել ադրբեջանցի զինծառայողներին եւ այդ նույն շրջանակները այդ տեսանյութերը չեն տարածել, այսինքն բոյկոտել են։ Սա ինչ նշանակում։ Եվ հետո այդ մարդիկ ձեզ հայտնի իրադարձությունների ժամանակ ասում էին մենք բանակի կողքին ենք։ Բայց այդ ոնց է որ դուք բանակը, մեր բանակը թվացial վարկաբեկող տեսանյութերը մեծ հաճույքով տարածում եք, իսկ որ մենք ունենք զինվորներ, սպաներ, կամավորներ, որոնք ժայռի նման կանգնած են սահմանին, նրանց վերաբերյալ, նրանց հերոսական ծառայությունը լուսաբանող տեսանյութերը չեք տարածում, սա ինչ նշանակում։ Ես այդքան մանրամասն չգիտեմ, բայց սա նշանակում է, որ այո, Հայաստանում գործում են Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ։ Արձագանք։ Ես ընդամենը ավելացնեմ, որ ոչ միայն տարածել են ընդամենը այդ օկտատերերը այդ տեսահոլովակը, այլ անգամ քաղաքական գործիչներից մեկին սատարող էջը գումարով գովազդել է այդ տեսանյութը Facebook-ում եւ կոչ արել դրա հետևանքով ընտրել իրենց ուժին։ Գիտեք, այո, ինձ համար նաեւ սա շարքի մեջ է եւ չեմ բացառում, որ Հայաստանում քաղաքական process-ների վրա ազդելը եւ ընտրությունների արդյունքների վրա ազդելը Ադրբեջանի կարևոր նպատակներից մեկն է։ Կարևոր նպատակներից մեկն է եւ այս իրավիճակը, որի մասին մենք խոսեցինք, առնվազն անուղակի արդեն եթե չասեմ ապացույց, գոնե հիմնավորում է այդ վարկածի։ Շնորհակալ եմ։ Տաթևիկ Հայրապետյան։ Շնորհակալություն։ Հարցը սողում եմ արտաքին գործերի նախարար պարոն Այվազյանին։
Պարոն Այվազյան, վերջերս Եվրոպական խորհրդարանը բանաձև ընդունեց, որով կոչ էր անում Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին, դրան զուգահեռ բազմաթիվ կոչեր հնչում են մեր տարբեր գործընկերների կողմից, սակայն դրանի պատասխան օրինակ Ադրբեջանի ազգային ժողովի նախագահը այդ բանաձևը անվանեց ընդամենը թղթի կտոր։ Եվ փաստացի ադրբեջանցի գործընկերները իրենց պահվածքով ցույց են տալիս, որ անտեսում են միջազգային հանրության կոչերը, տվյալ դեպքում խոսքը ռազմագերիների մասին է։ Միևնույն ժամանակ մենք ունենք այսօր իրավիճակ սահմանին, որի վերաբերյալ կրկին հնչել են հստակ գնահատականներ առնվազն մի շարք գործընկերների կողմից, Միացյալ Նահանգների, Կանադայի, Հնդկաստանի, Ֆրանսիայի Եվ դրանի պատասխան կրկին Ադրբեջանը կոչ է անում չմիջազգայնացնել այս խնդիրը, դրանով փորձելով կոծկել իր իրական նպատակները։ Հարցս հետևյալն է, այս պահվածքի պարագայում Ադրբեջանի որդեգրած ընդհանուր առմամբ նաև քանի որ դուք ինտենսիվ հանդիպումներ եք ունենում, ինչպես հնարավոր է կամ ինչպես են մեր միջազգային գործընկերները պատկերացնում հետագա քայլերը Ադրբեջանին հնարավորինս կառուցողական դաշտ վերադարձնելու տեսանկյունից, որտեղ այս պահվածքը ամբողջությամբ խարխլում է տարածաշրջանի անվտանգությունը եւ խնդիրներ ստեղծում ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ տարածաշրջանային եւ տարածաշրջանից դուրս այլ պետությունների համար։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը, համեցեք պարոն Այվազյան։ Շնորհակալություն Տիկին Հայրապետյանից, իրապես վերջին հայտարարությունը մեր ռազմագերիների եւ պատանդի կարգավիճակով քաղաքացիական անձանց վերաբերյալ հնչեցվել է Եվրոխորհրդարանի կողմից բանաձևում, որը ընդունվել էր բացարձակ մեծամասնությամբ եւ այնտեղ այդ բանաձևում արձանագրվում է մի շարք առանցքային հարցեր, որոնք համահունչ են Հայաստանի Հանրապետության դիրքորոշմանը եւ վերջին օրերի իրավիճակի սրումը կարծես թե պատկերատպարություն կարող է ստեղծի, որ ռազմագերիների հարցը մնացել է ստվերում, ես ուզում եմ մեր բոլոր գործընկերներին վստահեցնեմ, որ մշտական սկզբունքով մենք բոլոր մեր միջազգային շփումներում եւ միջազգային կազմակերպություններում նույնպես բարձրաձայնում ենք այդ հարցը եւ նշում ենք, որ Ադրբեջանը պետք է կատարի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարությամբ իր կողմից ստանձնած պարտավորությունը, այդ թվում նաեւ անհապաղ եւ շուտապույտ կերպով հայնադարձնի մեր ռազմագերիներին։ Միջազգային ճնշումը, ինչպես դուք նշեցիք, օրեցօր աճում է, կարծես թե կա միջազգային կոնսենսուս այս հարցի վերաբերյալ, ինչպես նաեւ մենք կառավարության շրջանակներում որոշել ենք վերջին երկու շաբաթվա ընթացքում ստեղծված իրավիճակը հասցեագրել քաղաքական դիվանագիտական միջոցներով եւ դուք նշեցիք մի քանիսը, որ արդեն մենք կարողացել ենք ձեռք բերել շատ լուրջ միջազգային արձագանք մեր միջազգային գործընկերների կողմից եւ դրանց թիվը օրեցօր աճում է եւ ես կարծում եմ պահը կգա, երբ որ Ադրբեջանը չի կարողանա հերքել այս միջազգային աճող ճնշումը տարբեր հարցերի կապակցությամբ սկսած մարդասիրական բնույթի մինչև Հայաստանի ինքնիշխան տարածքը ներթափանցելու իր փորձը եւ դուրս գալու հրաժարումը եւ մենք շարունակելու ենք շատ հետեւողականորեն եւ նպատակաուղղված այս հարցը տանել առաջ հակառակ բարակամ Ադրբեջանը կարող է արճակատվի շատ ավելի լուրջ հետևանքների։ Արձագանք Շնորհակալություն, պարոն Այվազյան, ուղղակի ուզում եմ նաև քանի որ հարց ու պատասխանի շրջանակն եմ հասկանանք արդյոք մեր միջազգային գործընկերների մոտ կա հստակ ընկալում, որ Ադրբեջանի այս պահվածքը իսկապես անթույլատրելի է եւ հարցականի տակ է դնում ամբողջ տարածաշրջանային կայունությունը, քանի որ նաև քիչ առաջ վերադարձակ ձեր իրանցի գործընկերոջը ճանապարհելուց, այսինքն որպես տարածաշրջանային պետություն նաև Իրանը եւ վերջերս էլ Վրաստանի վարչապետներ Հայաստանում կան կալում, որ այս պահվածքը ուղղակի
ամբողջ տարածաշրջանային կայունությունն է վտանգում եւ սպառնալիք է ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալություն Տիկին Հայրապետյան, կարծում եմ դուք ինքներդ ականատես եք, որ միջազգային արձագանքը շատ խոսուն է եւ նաեւ մեր տարածաշրջանի գործընկերները իրենց սկզբունքային դիրքորոշումը հայտնել են Իրանը, դուք նշեցիք Իրանի արտգործնախարարի այցը, Իրանը մեր տարածաշրջանի կարևորագույն դերակատարներից է, մեր կարևոր գործընկերն է եւ իր այցը, որը նախատեսված չէր, տարածաշրջան Բաքու եւ Հայաստան, հենց դրա ազդանշանն է, որ Իրանը նույնպես մտահոգված է Ադրբեջանի այս ադրիչ գործողությունների հետևանքով տարածաշրջանային կայունության եւ անվտանգության հարցով։ Մենք այսօր ուզում եմ տեղեկացնել գործընկերներին ունեցել ենք շատ բազմաբովանդակ զրույց Իրանի իմ գործընկերոջ հետ, որը նաև հանդիպել է Հայաստանի վարչապետին եւ նախագահին եւ կարծում եմ մենք նույն ծիրի մեջ ենք եւ Իրանի արտաքին գերատեսչության ղեկավարը նշել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը դա կարմիր գիծ է նաև մեր հարևան երկրի համար։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Մաթեոս Ասատրյան, հանում եք հարցը Սարգիս Ալեքսանյան։ Հարգելի կառավարություն, արտահերտ ընտրություններից մեկ ամսից քիչ ժամանակ է մնացել, բայց հասարակության մեջ լուրեր են շրջանառվում, որ արդեն գումարներ են շրջանառվում ընտրակաշառքի տեսքով, այսպես կարելի ասել։ Նույնիսկ գումարի չափ են ասում $100։ Խնդրում եմ ուսումնասիրել այս խնդիրը։ Հասարակության մեջ սա իրոք վտանգավորության աստիճանի է հասնում։ Դուք ունեք բավականաչափ գործիքակազմ պարզելու, դա ինչ խոսակցություններ են, ինչ լուրեր են, եւ խնդրում եմ շատ մեծ ուշադրություն դարձնել դրան։ Հարցին պատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ալեքսանյան, դուք մի կարևոր նրբություն մոռացաք նշել, որ խոսքը չի գնում այն մասին, որ իշխանությունների կողմից է դա արվում, այսինքն դուք, ես չգիտեմ, խիստ կասկածում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում լուր կա, որ Հայաստանի գործող իշխանությունը կամ իշխող կուսակցությունը ընտրակաշառքների հետ կապված ինչ որ բան է անում, դա լուրեր տարածվում են ձեզ եւ մեզ հայտնի շրջանակների հետ կապված, այդ լուրերի մասին տեղյակ են իրավապահ մարմինները եւ բոլոր այն մարդիկ, ովքեր մտադիր են հույս ունեն հին ավանդույթների տրամաբանությունը վերականգնել, ես անկեղծ ասած խորհուրդ չեմ տա, որովհետև չեմ կարծում, թե ապագա համաներումները ընտրակաշառքի հոդվածի վրա տարածվելու են, մանավանդ որ ընտրակաշառք խոստանալն է արդեն համարվում քրեական հանցագործություն եւ ծանր պատասխանատվություն է ենթադրվում եւ մեր ինձ զեկուցել են, որ արդեն կա 1, 2, 3 օպերատիվ գործ մի քանի ուղղություններով, որոնց անձանց շրջանակը պարզված է, ովքեր հետաքրքրություն են ցուցաբերում այդ հարցի վերաբերյալ, նրանց նկատմամբ իրականացվում են օպերատիվ միջոցառումներ, որոնց մասին նրանք բնականաբար չեն կռահում եւ կարող եք հանգիստ լինել այդ առումով, որ բոլոր անհրաժեշտ միջոցները կձեռնարկվեն։ Արձագանք, պարոն Ալեքսանյան։ Ես ամենևին նկատի չունեի կառավարության իշխանությանը, հասարակության մեջ շրջանառվող լուրերի մասին էի ասում, եւ նույնիսկ այդ լուրերը ընտրության արդյունքներին ստվեր են գցում, նույնիսկ լուրերը։ Դրա համար պետք է նախապես այդ հարցը լուծել։ Գիտեք, շատ կարևոր առանձնահատկություն։ Օրինակ, մենք այդպիսի կասկածներ չունենք ձեր նկատմամբ։ Դուք այդպիսի կասկածներ լավ է չունեք մեր նկատմամբ։ Շատ կարևոր է, որ իշխանությունը եւ ընդդիմության մի բավականին մեծ հատվածը իրար չեն կասկածում ընտրակաշառք բաժանելու մտադրություն ունենալու մեջ։ Այս փաստը սա նշանակում է, որ մենք այս հարցում իրար հետ համագործակցելու ոչ մի սահմանափակում բացարձակապես չունենք, եւ սա կարևոր երաշխիք է, որ եթե մենք իսկապես լրջորեն այս հարցում այս փոխվստահության մթնոլորտը պահենք, կիսվենք իրար հետ անկաշկանդ տեղեկատվությամբ,
Համոզված եղեք, որ որևէ այդպիսի մեխանիզմ ուղղակի չի կարող գործել։ Ես տվյալ դեպքում այո նկատի ունեմ ձեր խմբակցությունը, որ մենք բնականաբար այդ հարցում որևէ մտքներովս էլ չի անցնի, որ դուք այդպիսի որևէ գործում կարող եք ներգրավված լինել, կան էլի մի շարք ընդդիմադիր ուժեր, որոնց հետ կապված մենք նույն վերաբերմունքը եւ համոզմունքը ունենք, չենք կարող մտքներովս անգամ անցկացնել, որ նրանք նմանատիպ գործունեության մեջ կարող են լինել կամ աջակցել այդպիսի գործողությանը եւ հետեւաբար այս մեր համագործակցությունը շատ ամուր երաշխիք է, որ բոլոր հնարավոր այդպիսի դրսևորումները կկասեցվեն։ Շնորհակալություն։ Եվ կոչ եմ անում, որ մենք եթե այլ հարցերում տենց բան ենք անում, կներեք հերավորություն ենք պահում իրարից, այս հարցում մենք հստակ հրապարակային համագործակցենք եւ արդյունքներ արձանագրենք։ Շնորհակալ եմ։ Եվ վերջին հարցը հարգելի գործընկերներ Արմեն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Հարցս վերաբերում է ռոռոկման ջրերի խնդրին, բայց մասնավոր խնդիր կներկայացնեմ եւ խոստացել եմ ազգաբնակչությանը, որ այս հայ խնդիրը պետք է ներկայացնեմ։ Վայոց ձորի ելփին համայնքում ռոռոկման ջրի խնդիրը շատ սուղ է դրված եւ դժբախտություն կայանում է նրանում, որ այդ համայնքում բերի հողերը շատ են, բայց այդ հողերը չեն մշակում զուտ ռոռոկման ջրի սակավության պատճառով։ Այս խնդիրը իր հետևանքներն է ունենում նաև շղթայական, ցածր արտադրողականություն, դրանից նաև բխող արտագաղթ եւ մի շարք այլ հետևանքներ։ Ինչ ծրագրեր կան այս կապակցությամբ, հարցս ուղղում եմ պարոն Պապիկյանին։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պաշտոնակատար Սուրեն Պապիկյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցի համար։ Այս տարի 2020 թվականի բյուջեի կատարողականի ժամանակ ես այս ամբիոնից հնչեցրել եմ շուրջ 1.5 տասնյակ ջրամբարների կառուցման մտադրության մասին, այն որ կառավարությունը քայլեր է ձեռնարկում առաջիկա 10-ից 15 տարվա ընթացքում փոքր ջրամբարների եւ միջին չափերի ջրամբարների կառուցման ուղղությամբ եւ ես այստեղ հնչեցրել եմ նույնիսկ ցանկը, որից 4-ը վերաբերվել է Վայոց ձորի մարզին, դրա մեջ է ձեր կողմից նշված Ելփին համայնքին հետաքրող Ելփինի ջրամբարը, Խնձորուտի ջրամբարը, Խաչիկի ջրամբարը եւ Վերնաշենի ջրամբարը։ Այս ուղղությամբ մենք առաջիկայում աշխատանքներ կտանենք նախագծան նախահաշվային փաստաթղթերի ձևավորման եւ իհարկե 10-ից 15 տարվա ընթացքում ամբողջական խնդիրը լուծելու համար։ Շնորհակալ եմ։ Արձագանք պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն նույն համանքի հետ կապված, եթե ճանապարհների վերականգնման եւ կոնկրետ Ելփին համայնքում մանկապարտեզ ստեղծելու հետ կապված, եթե ինչ-որ ծրագրեր կան, խնդրում եմ ասեք, եթե ոչ, ապա շնորհակալություն հարցի պատասխանի համար։ Անկեղծ ասած, այս բանը չեմ կարող մտաբերել, Ելփին համայնքում ունենք նման նախաձեռնություն, թե ոչ, կարող եմ գրավոր պատասխանել ձեզ։ Շնորհակալ եմ։ Ավարտվեցին հարցերը եւ ըստ այդմ նաեւ մեր նիստը շնորհակալություն առավոտյան քվեարկություն ունենք հարգելի գործընկերներ եւ դեռ կիսատ թողված հարց։